Էրդողանը ասել է, թե որն է այսօր ատոմային ռումբից ավելի հզոր զենքը և ու մոտ է այն գտնվում, Slim.am-ը գրում է։ Թուրքիայի նախագահ արդարություն և զարգացում կուսակցության առաջնորդ Ռեջեփ Թայիփ Էրդողանը մշակույթի և արվեստի բնագավառում նախագահական մրցակիցների հանձման արարողության ժամանակ խոսել է փափուկ ուժի նշանակության մասին, փոխանցում է Էրմենի հաբերը։ Ուշադրություն հրավիրելով այն հանգամանքի վրա, որ մեր օրերում համաշխարհային համակարգը ղեկավարողների ամենաուժ ուժեղ զենքերը, երաժշտությունը, կինոն, գրականությունը, նորաձևությունը և մշակութային գործիքներն Էրդողանը մասնավորապես ընդգծել է։ Այս գործիքները, որոնք մենք նկարագրում ենք որպես փափուկ ուժ, հարգեղած դեպքում վերածվում են ավելի արդյունավետ միջոցների, քան ռազմական ուժը, տեխնոլոգիական ուժը կամ ֆինանսական ուժը։ Այսօր դրանց ավելացվել է նաև տեխնոլոգիական ինտերնետահեն գործիքները, այնքան, որ աշխարհում ինտերնետի բովանդակությունը կառավարողների ով լինելը շատ ավելի կարևոր է դարձել, քան այն, թե ով ունի ատոմային ռումբ։